Ինչպես ավելի վաղ հրապարակել էինք, Սոնա Եսայանը երեխայի սեռը պարզելու արարողություններ կազմակերպել։ Սակայն պարզվում է Սոնան հղիչ է։ Նա պարզապես այս ձևով ցանկանում է նշել, որ իր տեսահոլովակը 1 միլիոն դիտում է գրանցել։ Սոնան նոր հրապարակում է արել նշելով, որ Գրիգը նեղացել իրենից այս անակնկալի համար։ Նա մասնավորապես գրել է. Այս նկարի կոմենտներում Գրիգին սիրում բաներ գրեք, նեղացել էր ինձանից։ Հավելենք, որ հումորիստ Գրիգ Գևորգյանն ու Պարուհի Սոնա Եսայանը ներկայումս համարվում են հայկական շոու-բիզնեսի ամենահայտնի աստղային զույգը, թե Գրիգը, թե առավել ևս, Սոնան բավականին ակտիվ է Instagram-ին հարթակում։ Հավելենք, որ Սոնան հաճախ է հարցո-պատասխան կազմակերպում, որի ընթացքում շատ են լինում հարցեր կապված զույգի երեխա ունենալու հետ, սակայն հղիության թեման մշտապես քննարկման առիթ է դառնում։ Իսկ երեք հրապարակված տեսանյութը շատերին զայրացրել էր։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։